Նինոծմինդայի մշակույթի տան Սայաթ Նովա աշուղական համույթի սաները մարտի 18-ին Երևանում մասնակցեցին Art Music մրցույթ-փառատոնին եւ վերադարձան դրական արդյունքներով։ Նրանք պարգեւատրվեցին մեդալներով եւ պատվոգրերով, որի պարգեւատրման արարողությունը կիրականանա մոտ օրերս Նինոծմինդայի մշակույթի տանը։ Թեման հակիրճ մեր տեսանյութում։ Այս 17-րդ փառատոնն էր միջազգային Երևանում։ Մենք արդեն երկար տարի է համագործակցում ենք իրանց հետ ու շատ ողջունելի էր։ Քիչ էին այս անգամ, 8 աշակերտ էր, աղջիկ չէի տարել, տղաներն էին իհարկե։ Ունեցել ենք երկրորդ տեղ, դափնեկիրի կոչում է ստացել Հրայր Պապոյանը, Վարդգես Չափանյանն ստացել է երրորդ կարգի դափնեկիրի կոչում, Արտակ Շիրինյանն է ստացել երրորդ կարգի դափնեկիրի կոչում եւ Կոլյա Չոբանյանը պզդիկներում մեջ երկու փուլով էր, 18-ին էր ամսու, ու մենք միշտ ունենք իրանց հետ համագործակցություն, շատ ողջունելի էր։ Դե այս անգամ ժյուրիների հետ շատ երկար խոսակցություն ունեցանք, մեր թերություններով հանդերձ, մեր լավ կողմերով հանդերձ։ Գիտես ինչն է, ասենք մեր երեխեքը ինչքան որ իրանք իրար մեջ ազատ են, բայց բեմին վրա այդքան չեն, ինչքան որ պետք է։ Ինչքան որ իրանք այստեղ կներկայացնեն, որ այդքան ներկայացնեն այնտեղ, երևի իրանք նախ չեն ջոգի, որ այս մարդիկը ոչ երաժշտական կրթություն ունին, սիրողական է, մենք ու ավարտած չեն երաժշտական դպրոց։ Սիրողական մարդիկ, սիրողական իրանց, ինչքան որ իրանք կհասկանան, ինչքան որ իրանց մեջ կմտնի էդիկ, դե երկար է, բայց թե երգը ուրիշ է արդեն։ Երգը դու երկու մարդ ես բեմին վրա։ Դու էդիկտի 50-50 է շարժումներ դու քուք ներկայացուցածը։ Մենք կաշկանդված ժողովուրդ ենք, բայց էլի վատ չէ, որ 14 պետություններից կային, արտերկրից կային, 1000 քանի աշակերտներ կային, քանի փուլով էր, 5 փուլ էր, մենք վերջի 5-ին ու 6-ին էինք։ Շատ, գիտես ինչն էր, մենք ժյուրիներ, այդ ժյուրիներուն հետ տարբեր տեղեր ենք հանդիպել։ Ու իրանց համար շատ հետաքրքիր է մեր երեխոցը, այս զուլալ ձեները։ Ես հույսով եմ, որ այդ իվե որ կուզենա, որ ինքը երգիչ դառնա, երգչուհի դառնա, հույսով եմ հիմի շատ հնարավորություններ կան։ Եւ մեր երեխոցը արդեն գիտեն, կրնան հետները աշխատին իրանց հետ, դա էդիկ արդեն ավարտեն, դի իրանք երթան մասնագիտություն տենտրեն, ում հետ կուզեն պարապիլ, ինչ կուզեն ենել, մինչև չպարապիս, այս երգարվեստը, այս փառատոններն անպայման են պետք։ Մինչև չտանիս փառատոնի չես իմանա, որ այդ երեխան ինչ ոճի մեջ է։ Ու ինքն ա զգա պիտի, չէ, հանդիսատես, դուսը, բեմը, դասի շարժումները բեմին վրա չի աշխատի։ Դու բեմին վրա արդեն ավելի դու տարբերվիս դի։ Ինչքան հնար ունիս։ Ես շնորհակալություն կհայտնեմ եւ մեզի ընդունողներեն, մեզի ճամփողներեն, ծնողներես, որ շատ կայնած է մեր կողքը, կուլտուրայի տունն է կայնած մեր կողքը։ Շնորհակալություն եմ մարդոցեն, որոնք որ մեզի այսօր բարձրաձայնենք, շնորհակալություն ձեզնեն, որ միշտ մեզի հետ եք, այդպես բան չկար, դուք չուզենաք, որ մեզի իմանան։